Ավիաընկերությունը, հայկական ավիաընկերության ստեղծման քայլեր կան, առաջիկայում նորամուտք ունենանք, նոր ավիաընկերություն կլինի, ընկերությունը նախատեսում է մոտավորապես մայիսի վերջ հունիսի սկիզբ արդեն տալ աշխատանքի մեկնարկը։ Ես հիմա հաշվի առնելով իրենց գովազդային եւ այլ իրավունքները, ես հիմա չեմ հնչեցնի ոչ անուն, ոչ, բայց դա միջազգային համագործակցության շրջանակներում է, այսինքն հայկական կապիտալի եւ միջազգային գործընկերոջ համատեղ ներդրում է։ Սա խրախուսում է մեր կողմից եւ դաշտը բացել, մենք սրա մասին հայտարել ենք եւ պատրաստ ենք այլ գործընկերների նույնպես հնարավորություն տալ, այսինքն ստեղծված է ամեն ինչ, հնարավորությունը կա ամեն ինչով օգնել